Տիկին Ջուլհակյան, ձեր ֆրակցիայի ներկայացուցիչները, նաև Ազգային ժողովի փոխնախագահ եւ եւս մեկ-երկու ներկայացուցիչ, երբ որ քննարկվում էր պարոն Վարդևանյանի կողմից ասած այն հստակ տարբերակը, որ 135 ձայնի պատճառով այստեղ մի ֆրակցիա նստած չի։ Հիմա խնդիրը այլ է։ Մենք համոզված ենք, որ դա այդպես է, կարծում եմ նաև մեր հայրենակիցների մեծ մասն են համոզված, որ դա այդպես է, բայց ես այլ հարց եմ ուզում քննարկեմ։ Հիմա ձեր կուսակիցները, ձեր ֆրակցիայի ներկայացուցիչները գալիս են այստեղ, ասում են, ինչի եք վերցրել Բարգավաճ Հայաստանի այդ մի մանդատը մեզ եւ Հայաստան դաշինքին։ Նախ ասեմ, որ այդ մի մանդատը մեզ ոչ մի բան չէր տալիս եւ չէր էլ տալու։ Այստեղ իրավական առումով ինձ թույլ չեն տա ստել մեր պրակտիկ փաստաբանները, այստեղ նաև շահագրգռվածության եւ շահի խնդիրը կա, ում էր ձեռ տալիս։ Ակնհայտ է, որ ձեզ էր ձեռ տալիս, որովհետև 2, 3 5-րդ չէիք ունենում այլ պարագայում։ Հիմա հարցս հետեւյալն է. դուք որպես պետաիրավական հանձնաժողովի նախագահի թեկնածու, կարող եք հստակ ասել այն մեխանիզմը, որով, օրինակ, ընդդիմադիր Ուժեղ Հայաստան դաշինքը, ֆրակցիան կարող էր հրաժարվել այդ մեկ մանդատից։ Ես ասեմ, երկու տարբերակ աստեղ, երրորդ, չորրորդ, ոչ մեկ չգա ասի։ Կամ իրավական մեխանիզմը կար, մենք պատրաստ էինք դրան, այժմ էլ պատրաստ ենք, այդ թվում նաև քաղաքական պատասխանատվություն ստանձնելով նաև ձեր ֆրակցիան պիտի հրաժարվել, եթե չկա, ուղիղ ձեր կուսակիցների աչքերի մեջ նայելով ասեք, իզուր եք խոսում, չկա այդ մեխանիզմը։ Խնդրում եմ ուղիղ պատասխան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ղազինյան, սկսեմ 135 ձայնի պակասելուց։ Ես ձեր հարցը լսել եմ, ձեր հարցին կպատասխանեմ, բայց ես կարծում եմ, այստեղ նրա համար չեմ, որ պատասխանեմ միայն կոնկրետ մեկ հարցի եւ իմ դիրքորոշումը չհայտնեմ ձեր հարցի կոնտեքստում ընկած այլ ձեր դիրքորոշումների վերաբերյալ։ 135 ձայնի պակասելու հետ կապված, ժողովրդավարական երկրներում, որտեղ ընտրական ինստիտուտը աշխատում է, իսկ մենք 18 թվականից ամեն ինչ անում ենք, որ դա տեղի ունենա։ Շատ է պատահում տենց դեպքեր, եւ այդպիսի դեպքեր պատահել է նաև մեզ հետ, օրինակ, Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ 23 թվականին։ Մեզ պակասում էր, եթե չեմ սխալվում, 150 ձայն, աննշան թվով ձայն։ Նրա համար, ինչպես։ Տիկին Ջուլհակյան, խնդրում եմ դուք ձեր խոսքը ասեք, մի արձագանքեք տեղից որևէ մեկնաբանության։ Նրա համար, որ մենք կարողանայինք ունենայինք լիարժեք կոալիցիա եւ մեծամասնություն, ոչ թե փոքրամասնության քաղաքապետ Երևանի ավագանուն, որը հիմա ունենք։ Ընդամենը 50-100 ձայնի հարց էր։ Նույնը Վաղարշապատի ընտրությունների ժամանակ, օրինակ, Հանրապետություն կուսակցությունը չունեցավ ֆրակցիա Վաղարշապատի ավագանու կազմում, միայն ընդամենը 20 ձայնի պատճառով։ Այդպես պատահում է։ Հիմա ինչ վերաբերում է նրան, որ այստեղ պետք է նստած լիներ ֆրակցիա, որը նստած չի, այդ դրա մեղավորությունը դուք ձեր մեջ պետք է փնտրեք, ոչ թե դուք անձնապես, այլ ընդդիմությունը։ Ինչու համար։ Որովհետև երբ դուք անկանոն կրակահերթեր եք արձակում, փորձելով իմիտացիա ստեղծվել, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները կեղծվում են, այն դեպքում, երբ այդպիսի բան տեղի չի ունենում եւ չի կարող ունենալ։ Այնպես է պատահում, որ այդ փամփուշտներից մեկը նաև ձերոնց է կպնում։ Եվ դժբախտություն է պատահել այդպես, եւ ընտրական օրենսգրքի շրջանակներում այդ մարդիկ հայտնվել են լուսանցքում։ Ընտրական օրենսգրքի դրույթների մանրամասն վերլուծությունը ներկայացրել է այստեղից Մարիա Կարապետյանը, այդ մասին մանրամասն խոսել ենք Սահմանադրական դատարանում, եւ ես չեմ կարծում, ընդ որում Մարիա Կարապետյանը մի քանի ելույթ է հատկացրել է դրան այս վերջին օրերի ընթացքում, թե այդ անճշտություններ եւ այլն, այդ խառը բանաձևերը, որոնք արձանագրված են, ամրագրված են Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում, ինչպես են աշխատում։ Հիմա սա է էությունը։ Թե դուք ինչպես կարող էիք վերցնել մանդատը կամ չվերցնել, ես չեմ կարծում, որ այստեղ խնդիրը իրավական է։ Հարցը քաղաքական է։ Հարցը քաղաքական է, որովհետև եթե իրավական տեսանկյունից եք նայում, մեխանիզմ, այո, չկա, որ դուք ասեք, կարող եք ասել չենք համալրում, բայց դա մեկը, բայց այս հարցը քաղաքական է։ Մեր գործընկերները ձեզ ասում են, եթե դուք ունեք այդքան մեծ անհամաձայնություն, ապա ո՞րն է պատճառը, որ այդուհանդերձ ընդունել եք այդ արդյունքները եւ նաև այդ մանդատները, ընդ որում ձեզ մոտ մեկ մանդատ չի կարծեմ ավելացել, այլ մի քանի, երեք, մեկ մանդատ, հա, հա, Մեկ մանդատ կարծեմ ավելացել է Հայաստան խմբակցությանը եւ մի քանի ձեզ է ավելացել։ Թույլ տանք արձագանքի, Տիկին Ջուլյակյան։ Տիկին Ջուլյակյան, թվաբանություն է պարզ, 5 մանդատ էր, 3-ը եկել է ձեզ, մեկը մեզ, մեկը Հայաստան դաշինքին։ Հա, շատ լավ։ Հիմա լավ, քաղաքական առումով մենք ուզում ենք այդ մանդատը չվերցնենք, որ չգաք ստեղ ասեք, բա դուք ինչի վերցրեցիք։ Ինչ ենք անում, վերջի համարի մարդուն ուղարկում ենք Հայաստանից կամ ձևն եմ ուզում որպես պետիրավական նախագահ, որովհետև չգիտեմ, ինչ ձևը չեմ հասկանում, այսինքն աթոռն ենք դատարկ թողում, այդ մարդը չի գալի, որովհետև ձեր մանդատ Հարգելի գործընկերներ, ներողություն, պարոն Ղազյան, քաղաքացիական պայմանագրի հարգելի գործընկերներ, ուրեմն կա հարց տվող եւ հարցին պատասխանող։ Պատասխանողը ամբիոնի մոտից է պատասխանում։ Խնդրում եմ դուք այդտեղից մի պատասխանեք։ Համեցեք։ Միացրեք պարոն Ղազինյանի խոսափողը։ Համեցեք, պարոն Ղազինյան։ Խնդրում եմ ձեր պես ասեմ, ժամանակը վերականգնեք, էլի։ Համեցեք, ես հիմա նայեք, ձեր միտքը ավարտեք։ Շնորհակալ եմ։ Հիմա տեսեք, քաղաքական պատասխանության առումով եւս մեկ անգամ կրկնում եմ, հիմա մենք նույն բանը անենք, դուք ոնց կվերաբերվեիք եւ կոնկրետ առաջարկ կար, այդտեղ եկեք ձևը ցույց տվեք, եթե ոչ պետք չի ստեղ դուրս գալ մեր այն քաղաքացիներին, ժողովրդին, ովքեր օբյեկտիվ պատճառներով իրավական գիտելիքներ չունեն, այստեղ այնպես է ստացվում, որ մենք կարող էինք այդ մանդատից հրաժարվել, բայց այսպես ասած ճակերտների մեջ գողոնից փայ ենք ունեցել։ Այնպես որ ձեր խոսքը վերաբերվում է ձեր կուսակիցներին, որ դա իրավական առումով հնարավոր չէ, քաղաքական առումով էլ հնարավոր չի ուղղակի։ Եվ մի փոքրիկ հարց, շատ կարևոր է ինձ համար, ինչպես եք վերաբերվում Եռաբլուրում մի քանի տարի առաջ մեր հերոսների ծնողների նկատմամբ ոստիկանության, գիտեք, այստեղ չեմ կարող բարեկրթությունից դուրս չեմ գա, եկեք ոչ մի բառ չասեմ այդ գործողություններին։ Ձեր ուղիղ գնահատականը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Եթե ձև եք ուզում, կարող եմ ծայրահեղ ձև ձեզ հուշել։ Ծայրահեղ ձև, դուք արդեն որոշեք, դուք այդ ծայրահեղ ձևին կուզեք գնալ, թե ոչ։ Չվերցնել մանդատը, յուրաքանչյուր հաջորդ թեկնածու անի ինքնաբացարկ։ Այդ, այո, այդ դրա համար եմ ասում ծայրահեղ ձև, չեմ ասում շատ լավ ձև։ Ասում ծայրահեղ ձև։ Դուք ինձ ասում եք ձևը, ես ձեզ ասում եմ ձևը, որը ծայրահեղ է, արձանագրում եմ ինքս։ Եռաբլուրի դեպքի հետ կապված։ Ես եւ որևէ կասկած չունեմ, այստեղ նստած յուրաքանչյուր անձ խոնարհվում է Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության անկախության համար, Ղարաբաղի համար, իրենց կյանքը չխնայած յուրաքանչյուր հերոսի առջև, յուրաքանչյուր հերոսի ծնողների, բարեկամների, քույրերի, եղբայրների առաջ։ Այստեղ որևէ կասկած ես չունեմ։ Բայց նաև մենք պետք է հասկանանք, թե ինչի մասին է պետությունը եւ ինչի մասին է պետական պանթեոնը, հարգելի գործընկերներ։ Պետական պանթեոնը ինքը մասնավոր գերեզմանատուն չէ։ Պետական պանթեոնը այն մասին է, որ այնտեղ կարող են տեղի ունենալ նաև պետական արարողակարգեր։ Եվ ես շատ ցավում եմ, որ ցավոք սրտի մեր հերոսների ծնողները ժամանակ առ ժամանակ գործիքայնացվում են մեր ընդդիմադիր մի շարք գործընկերների կողմից եւ փորձ է կատարվում վերջիններիս կողմից խոչընդոտել պետական արարողակարգերը։ Որևէ մեկի սեփականություն չի կարող լինել Եռաբլուրը, Եռաբլուրը բոլորիս ցավն է։ Եվ չի կարող որևէ մեկը, անկախ նրանից նա զոհվածի ծնող է թե ոչ, ամենայն հարգանքով նորից եմ ասում եւ խոնարհումով նրանց նկատմամբ խոչընդոտի այդ գերեզմանատանը կատարվող արարողակարգը եւ հարգանքի տուրքը, որը մատուցվում է։